Զինվորի մայր հասարակական կազմակերպությունը ստեղծվեց 1992 թվականին, որպես հայ զինվորականներին ու նրանց ընտանիքներին օգնական ուժ։ Այս տարիների ընթացքում կազմակերպությունն իրականացրեց բազմաթիվ առողջապահական, իրավական, սոցիալական ու կրթական ծրագրեր։ Ծրագրերից արտ-թերապիան, ներառական ուսումնակրթական ծրագիրը եւս մեծ հաջողություն ունեցավ։ Այն լույսի շող դարձավ զինվորականների առողջական խնդիրներ ունեցող երեխաների համար։ Արտ-թերապիա ծրագրի արդյունքներն ամփոփվեցին զինվորի մայր կազմակերպության 25-ամյակի նվիրված միջոցառման ընթացքում։ Ծրագրի գաղափարը խմորվում էր մի քանի տարի, որովհետև կազմակերպությունը իհարկե զբաղված է զինվորական հարցերով, սակայն արվեստի և երեխաների կրթական ծրագրերը շատ ավելի մոտ են կազմակերպությանը, մանավանդ եթե վերաբերում են զինվորականների ընտանիքներին։ Ասեմ, որ 20 տարի մենք ունեցել ենք ծրագիր, որը կոչվել է զոհված և վիրավոր ազատամարտիկների երեխաների նախապատրաստական բաժին։ Երբ որ մենք մտածում էինք, թե էլ ինչ կրթական ծառայություն մենք կարող ենք մատուցել, մեզ մոտ եկան մեր այդ տեղ սովորած երեխաները, որոնք արդեն մեծացել էին և ունեին իրենց ընտանիքները և ունեին իրենց պահանջմունքները, այսինքն իրենք դարձել էին զինվորականներ, ունեին զինվորական շատ ընկերներ, որոնք ունեին երեխաներ առողջական խնդիրներով։ Դուք գիտեք, երեխաները եթե առողջական խնդիր ունեն, նրանք այո, հանրակրթական հիմնական դպրոցներ գնում են, բայց մի քիչ ավելի կտրված են հասարակությունից, սոցիալական ռիսկային խումբ են իրենցից ներկայացնում և չեն զբաղվում երաժշտությամբ, արվեստով, մյուս բաներով, և ծնողներն էլ լինելով զինվորականներ, ժամանակ և միջոցներ չունեն, որ այդ երեխաներին այդպիսի զարգացում տան։ Արտ-թերապիա ծրագիրը սկսվել է 2015 թվականի հունվարից, որում ներառվել են զինծառայողների ֆիզիկական հատուկ կարիքներ ունեցող երեխաներից 30-ը։ Ծրագրի շրջանակներում աշխատում ենք Գեղագիտության ազգային կենտրոնի հետ, Հայօգնության ֆոնդի ֆինանսական աջակցությամբ։ Երեխաները մասնակցում են տարբեր խմբակների՝ նկարչության, ասեղնագործության, կավագործության, նաև աշխատում ենք Գեղագիտության ազգային կենտրոնի 7-ամյա ժողովրդական գործիքների դպրոցի հետ։ 2016 թվականին արտ-թերապիա ծրագրին միացան նաև փախստական 23 երեխաներ, որոնք եկել էին Սիրիայից, Իրաքից և Ուկրաինայից։ Մեր երեխաների աշխատանքները ներկայացվում են տարբեր ցուցադրությունների, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Կան աշխատանքներ, որ արդեն երկրորդ անգամ է ցուցադրվում են Ստրասբուրգում։ Ունենք երեխա, որ արդեն ունի Լեհաստանի մրցանակ։ Благородное дело. Это человеческое дело. Те дети, которые у нас немножко, ну, так скажем, сейчас немножко отстают, и то, ту работу, которую они ведут, это в будущем, это для нас и для родителей, и для нашего общества, и для всего нашего армянского общества. Это пример для того, чтобы так относились друг к другу. Ես շնորհակալություն եմ հայտնում զինվորի մայր կազմակերպությանը, անձամբ նրանց ղեկավարությանը, Անահիտ Հովնանյանին, որ կազմակերպել են այսպիսի հայրենանվեր աշխատանք։ Զինվորի մայր կազմակերպությունը մեր երկրում գործող հազարավոր հասարակական կազմակերպությունների մեջ առանձնանում է այս առումով և մի շարք այլ ոլորտներում։ Երևի ներկաների մեծ մասը գիտեն, որ սա միակ ոլորտը չի երեխաների հետ աշխատանքի, այնտեղ կա իրավապաշտպան գործունեություն, իրավաբանական խորհրդատվություն անվճար, կրթական, առողջապահական և այլն։ Այս բոլորի շարքում իհարկե առանձնատուկ տեղ է գրավում երեխաների հետ աշխատանքը։ Շատ կարևոր է նման երեխաներին ընդգրկել, տալ հնարավորություն իրենց արտասնել իրենց հոգեբանական, հոգեկան արժեքները, և նրանք ձեռք են բերում այդ ընթացքում զգալի վստահություն, անկաշկանդվածություն, և փոխվում է նրանց կյանքը, և նրանք, և մենք նրանով կարողանում ենք պատրաստել մեր հասարակության համար արժեքավոր մարդիկ։ Այս նկարների գույները խոսում են հենց նրա մասին, որ երեխաները իրանց մանկական գունագեղ աշխարհը իրանց մեջ պահեցին։ Thank you.
շատ եմ սիրում հայկական նկարներ նկարել, դրա համար այս անգամ ես նկարել եմ Սասունցի Դավիթը, որը Սասնաց Ռեր էպոսի հերոսներից մեկն է։ Արդեն 3 տարի է, ինչ հաճախում եմ այս ծրագրին, ինձ շատ է դուր գալիս այստեղ, որովհետև այստեղի մթնոլորտներ ուրիշ է, ես ինձ շատ լավ եմ զգում։ Այստեղ հաճախելով արդեն իմ մասնագիտությունը որոշել եմ ինչ եմ դառնալու։ Դրա համար շատ շնորհակալ եմ այս կազմակերպությանը։ Շատ շնորհակալ եմ Տիկին Անահիտին և բոլոր մասնակիցներին, որ ինձ տվել են այս հնարավորությունը նկարել և ասեղնագործել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, շնորհավոր է սկզբում կազմակերպությանը 25-ամյակի կապակցությամբ և շնորհակալություն հայտնել նրանց առողջական խնդիրներով երեխաներին նման հնարավորություններ ընձեռնելու համար։ Զինվորի մայր կազմակերպությունը ընձեռնում է այդ հնարավորությունը երեխաներին մասնակցել տարբեր միջոցառումների, հաճախել թանգարաններ։